Տարիներ առաջ Հասմիկն ու Բաբկենը հանդիպեցին եւ Բաբկենի համառության շնորհիվ ընտանիք կազմեցին։ Չեմ փախցրել գլուխը քամելում, տարելում, ինքն էլ համաձայն այլալ։ Հետս եկելա։ Տենց էլ ուզեցի։ Արցախյան վերջին պատերազմից հետո ընտանիքը Արցախի հանրապետությունից տեղափոխվեց Հայաստանի հանրապետություն, բայց այստեղ էլ նրանք կանգնեցին կացարանը կորցնելու վտանգի առաջ։ Ես էլ չգիտեմ, որ ասում է, տնից հանում են, որտեղ մգնանք, մնանք, ում պատի տանք, մնանք, ինչ անենք, չգիտեմ, մնացել ենք անորոշ վիճակում։ Ղարիբյանների ներկայիս խնդիրների, անչափահաս երեխաների օրվա ապրուստի, կրկին դրսում հայտնվելու վտանգի եւ տան տիրոջ պատասխանի մասին մենք կխոսենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Հետս բերելով կիսաբաց լուսամուտներից ներս։ Ասի չէ, չեմ ուզում շփվեմ։ Հա, վաճառներ կա, ինքը պրեամոյց ասի, վաճառ ինչն ասի, ին դուրս չես գալիս, էլի ես քաչալներին չեմ սիրում, սենց ասի։ Ես քիչ եմ հիշում, որ իրեք ամս այլ։ Դուք ինչքան եք հիշում։ Ես մի շապ աշխատ։ Չէ, չէ, մի շապ դեկտեմբերից մինչև մարտի 6-ը։ Հա, նույնիսկ ամսա թվով եք հիշում։ Ներեղություն, ծիծաղս չկարողացա պահել։ Լուրջ, ձեր ամուսին ասել եք, որ քեզ չեմ սիրում, որ պրեամոյց ճաղատ ես։ Հա, պրեամոյց ասել եմ։ Այսինքն տղամարդու դրության մեջ առաջին հերթին ուշադրության եք դարձրել ճաղատության, այլ ոչ աշխատասիրության, նվիրվածությանը։ Ոնց համոզեց վերջում։ Մազերը չեկան, է։ Որ շփվում ենք, ինքը շատ ինձ հոգատար էր, էլի ասենց ասեմ, շփվելուց հասկացա, որ ինքը այն մարդը չէ, էլի որ ես։ Հասմիկ ջան, իսկ տարբերությունը մեծ էր տարիքային։ 9 տարի։ Հա, բավական մեծ է տարիքը։ Հա, ինքը ինձ երեխու պես է նայում, մինչև հիմա ասենց ասեմ։ Չի ասում 6 երեխան, ասում ինձ 7 երեխա ունեմ։ Լավ, երբ սկսեցիք հասկանալ, որ ճաղատությունը չէ, որին պետք է ուշադրություն դարձնել, ուրիշ որակներ կա։ Չէ, որ շփվում ենք, ասենց ասեմ, ինքը որպես ասենց մարդկային որպես մարդ, որպես, չգիտեմ, ասենց չեմ կարում, էլ ձեր գրականը բարբարով մեր խոսում, լավ մարդ, լի, ինքը լավ մարդ, ասենց լի, ես սպանեմ, որ ինքը լավ մարդ է, կարելի է իրեն ընտանիք կազմած, բայց ոչ շուտ էլի, ասենց ասես շփվենք հետո, էլի։ Դուք ձեր կարծիքը փոխեցիք դրանից հետո։ Հա, փոխեցի։ Շնորհակալություն։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Կեսրայրեն ցտումն ենք ապրել Մարտակերտի շրջան ճակատագ գյուղում, այնտեղ տարի 8 ամիս մնացել ենք, երկու երեխեք հետ արդեն երրորդը որ ծնվել է, ասի տեղափոխվենք Մարտակերտ, երեխեքը որ մանկապարտ է, էլի գնան, ասի գյուղում երեխեքը ոչ ուղի, ոչ խաղում են, ոչ տեսնում են, ոնց որ ջունգլիներում ասենց ասենք։ Եկանք տեղ, երեխեքը մանկապարտ են գնում, արդեն ասենց էլի վարձով մնացին, որ ասեմ միչև այս պատերազմը ասենց ասեմ, բազմազավակ, արդեն 5 երեխա ունենք, 6-րդը ստեղ, 6-րդը ծնվեց հղի, որ եկանք պատերազմի ժամանակ։ Հա, պատերազմի։ 6 երեխա, ասում եք, դուք էլ 7-րդն եք առնվազն ձեր ամուսնու համար։ Այդ դժվարությունները, որ դուք ունեցել եք, երբեք ինքներդ ձեր ընտանեկան բույնը չեք ունեցել։ Չէ, չեմ ունեցել։ Ես ինքս էլ ասում եմ, 4 տարեկանից 92 թվականից, էլի, մինչև այսօր էս սենց ասում եմ, էլի կոպիտ։ Քոչոր կյանքով ենք ապրում։ Մենք մեր գյուղը, որ այն ժամանակ մնացել է թուրքերին, ազերիներին, էլ մինչև այսօր որ ասում է, տեղ-ստեղ տեղափոխվելով ու ամուսնանալուց հետո էլի նույն վիճակը։ Ամսի 27-ին այդ օրը, որ պատերազմը սկսվել է ռմբակոծություններից, որ մենք դուրս եկանք, եկանք վերևի գյուղերը, որ այն բանը, որ հետ ենք էլ եթալու ես, մի քանի ժամ ակտեվի, հետո հետ գիտանք Մարտակերտ, էլ տենց էլ գիշերը գնացինք վերևի գյուղերը մնացինք, որ ասում է, կրակոսները հերթակոծություն չվերջացավ։ Ամուսինս էլ տեղ մնաց, կիսուրից, մեկ էլ կիսուրից մամայի հետ, մենք էլ տեղափոխվեցինք, սենց 3 ավտո է վելի, սենց ոնց ասեմ, տարբեր ավտոներ փոխելով, մինչև հասանք ամսի 29-ին էր Երևան։ Դուք մինչև երբ եք եղել այնտեղ Բաբկեն, Մարտակերտում։ Մինչև կռվի վերջ։ Դեկտեմբերի վերջ։ Ինչով էիք զբաղված։ Կամավոր։ Եղելում ծառայության մեջ, կամիս հավատնրալ, ծառայություն ամսի 14-ին, կամիս հավատնրալ, 27-ին էլ կռվը սկսավա։ Ու դուք մնացել եք այնտեղ։ Հա, ես իրանց եկել եմ։ Ես իրանց ուղղցրել եմ ստեղ, տեղափոխել եմ սաղին, ես մնաց այնտեղ։ Որ հատվածում եք եղել։ Մարտակերտը։ Մինչև վերջ։ Հա։ Բայց տեղ էր աԵղել, որ գնացել եմ, եկել եմ, տարել եմ, բերել։ Իսկ որտեղ սկսեցիք
Այստեղ դուք ինքներդ 6 երեխայի հետ 5 երեխա էր այդ ժամանակ Էջմիածնի մենք եկանք Երևան կամավորները որ Էջմիածնի ջահել տղերքը ասենց ասեմ ուսանողները տանում են տեղավորում էին ինձ տարան Էջմիածնի ես տեղավորվեցի տընցել մնացի Էջմիածնի Ում Ստեփանակերտում ծրագրեր են իրականացվել պատերազմից հետո անգամ բնակության կացարաններ բնակարաններ Դուք Ստեփանակերտը ձեզ հրապուրից չի թե այլևս հույս չունեք Ստեփանակերտի հետ։ Ես ամենտեղ դիմելով պրեզիդենտին եմ գնացել, մեկը ուղարկում եմ մյուսի կողքը, մյուսը ուղարկում եմ նորից այն կողքը։ Այսինքն ձեր Հայաստանում մեծ Հայաստանում տեղավորվելու անհրաժեշտությունը առաջացել է նրանից, որ դուք Արցախում չեք կարողացել տնավորվել։ Ես ուղղակի վախում եմ, 6 երեխեքի տանեմ, որովհասում Մարտակերտ, ես վախենում եմ։ Բայց առնվազն զարմանալի է, որովհետև այս տաղավարում մենք լսել ենք վերաբնակեցման ծրագրերի մասին, որ Հայաստանից նույնիսկ կարիքավոր ընտանիքներ, ովքեր տանիք չունեին, շատ հաճախ տեղափոխվում էին Արցախի Հանրապետություն։ 16 թվին քառորիա պատերազմից հետո ես գնացի կառավարություն, ասեցի 4 հատ երեխա ունեմ, էլի ինձ մի հատ պատեր թեկուզ տվեք, դենդեղ կարելի պատեր, որ մարդ չի ապրում։ Տվեք ամուսինս արեստավորա, մենք կսարքենք մեր ուժերը վարձի տեղը, մենք քիչ-քիչ կսարքենք կապրենք։ Դե այն ժամանակը բանը մեր նախագահն վարչապետ էր իր հրամանով բան իր օկնական այդ Պետրոսյան Արտուրը հենց ինքը ասեց բա խի որ ասում եք վարձով ենք դες հայրական տուն չենք հայրական տնից բաժին ուզեք ես պատասխանեցի որ ինձ հայրական տնից բաժին չունեմ քանի որ 92-ին որ մեր գյուղը անցել է ազերիներին մինչև հիմա է որ ասում մամասել է վարձով ապրում որտեղ է որ ասում է հերս էլ կողոս չի լսենց ասեմ Ասես դե որ չերս երեխա ունեք, 5-րդն էլ ունեցեք, 5-րդին տուն են տալիս։ Այդ 5-րդն էլ որ ունեցել եմ, ինչև էտ ասես դե որ եթե հղի լինեք, 7-րդ այդ ամսը էլի 30 շաբաթականի թողտը կբերեք, այդ ծեր ծննդյան վկայականը, որ ես որտեղի ծնունդ եմ, այդ սա հավաքեցի թղթերը, տարի հանձնեցի 7 ամսական հղի, 5-րդ երեխու ժամանակ։ Հանձնեցի ինչև առեց։ Չէ, 5-րդ երեխան դուք ունեցաք, որովհետև ուզում էիք, թե որովհետև ձեզ խորհուրդ տվեցին, որ տուն ենք տալու դրա։ Ասում չեն ենք տալու։ Ես հոգնել եմ սա կյանքս 92-ից։ Ես հասկանում եմ ձեզ, բայց մի քիչ առանձնիվ չի հենց երեխա այ հանդեպ որ հենց նպատակով երեխայի իսկ ազդիվ է ստելը իհարկե ոչ մարդը ճիշտ ասաց որ եթե ամենաբարձր մակարդակում հարցը քեզ քո առաջ դնում են այնպես որ 4 երեխան բավական չի գիտես 4 պատ ունենալու համար 5 ունեցի խոստանում ենք անպայման այդ հարցը կլուծեք ըստ ձեզ որն է ավելի բարոյական ծնողի պատասխանը որ անում է դա իր 4 երեխաներին էլ տանիքով ապահովելու համար։ Թե սա բավական քննարկելու բան էլ չի։ Մարդիկ սիրել են իրար, այսպես թե այնպես կուզեն այն այդ երեխան ունենային եւ ուցը պլանավորային մի այլ կերպ, այդ երեխան ծնվեր ավելի ուշ կամ ինչ, բայց փաստը նրանում է, որ նաեւ մտածել են ինչու՞ չէ երեխան հիմա ունենան, կօգտվեն կես հնարավորություն։ Ինչպես չի որ երեխան ցանկալի երեխա չի։ Հատուկ աղջիկ տաստան համար։ Բան, պաստորները տեղ սկապել են իրենց, բայց ինչու խոստման տերը չեղան ձեզ այդ խոստումը։ Ես դրանից հետո, որ այդ սաղ թղթերը հանձնեցի իրանց մոտ, երեխան ծնվեց արդեն հուլիսին ծնվեց, ասի մինչև դեկտեմբեր տունը կստանանք, էլի գնման, եթե գնում եք ուզում, մի տարվա մեջ կտան։ Բայց կառուցումը 3 տարի, ասի չէ գնում, էլի ոնց որ արագան էլի տան հարցը։ Տենցել է որ ասում եմ ինչև առ այսօր ես ինչև պատերազմ 44 օրյա տարին 4 անգամ դիմում եի գրում։ Իսկ ինչ պատասխան են ձեզ տալիս։ Դիմումները պատասխանը երկու հատ չի եղել։ Մեկ էլ հետո զանգում են մեր վարչակազմից Մարտակերտից, բա խի է գնացել Ստեփանակերտ ողոք տան հարցով։ Ասի բա հիմա ինչ անեմ, ես հոգնել եմ, այդ տեղը-ստեղ տեղափոխվել եմ։ Լավ, վերջը պատասխանն ինչ էր։ Բացի դրանից որ բողոք։ Սպասեք 20 թվին գնացի այդ ժամանակ Բաբկեն ամուսինս հոսպիտալում պարկած։ Ասմիկ ջան, ներողություն, իսկ այդքան վերաբնակեցված էր այնտեղ, այդքան ես ասեմ, որ տուն չկա։ Որ Հայաստանից եկել են վերաբնակեցում, իրանց լավ են վերաբերվել, տունել են տվել, փողել են տվել, անասուն են։ Բացի ես այնտեղից ելնելով փախստական, միշտ առես որ ես փախստական չեմ, որ ես դիմում եմ որևիցե մինտեղ հիմա օկնության համար, ասում եք դուք ինչ է կորցը, ձեր Մարտակերտը մնում է։ Ասում հիմա է մնում։ Հասմիկ, բայց գիտեք որ նույն պատասխանը շատ հայաստանաբնակ ընտանիքներ կարող են ասել։ Գիտեք ինչի։
Որովհետև նույն Արցախից ձեր նման ընտանիքները երբ որ եկան, շատ հայ ընտանիքներ իրենց դռները բացեցին ձեր առաջ, ճիշտ է։ Ինչը չէին անի հայաստանաբնակ կարիքավոր ընտանիքների համար։ Եկեք այդ ազգամիջյան, այսինքն տարածաշրջանային տարբերությունը առնվազն մեր հարթակում չդնենք, որովհետև իմ խորին համոզմամբ դա տգեղ է, որովհետև մենք բոլորս մի ազգ ենք տարբեր հատվածներից նույն երկրի։ Ինչի համար էլ մենք այսքան արյուն ենք թափում ու կյանքու զոհ ենք տալիս։ Ես դրա համար չեմ, ուղղակի որ ասում եմ վերաբնակեցում այդ դրա համար է։ Երբ որ պրծնեի ասեմ, մեկը ասե հայաստանցի է կամ Ղարաբաղցի է, խաղությունը ինեն չի։ Լավ, դուք ավելի շատ որտեղ կուզենայիք բնակվեիք, Ստեփանակերտում թե Էջմիածնում։ Ես Հայաստան, իմ երեխես որ դուրս գա, ասեմ, մտածում, դպրոց գնա, ես չեմ կարա իրան, ասենք ասեմ, արխային թողեմ ինքը գնա դպրոց գա, ես վախենում եմ։ Երեխաներին վախեցնել է քրակոցների արկերի ձայների։ Այսինքն Ստեփանակերտում վախենալու է։ Ես վախեմ։ Մինչ 300 մ 300, մնացածը կարողա չվախենա, բայց ես չարվում նրա համար, չէ՞ որ ազգս շտծնեմ, որ տամ իրան։ Ես չգիտեմ, ես վեց հասկանում եմ ձեզ որպես կին, որպես մայր, բայց հասկանում եք, դուք վախենում եք։ Մյուսը վախենում է, այն մյուսը, բա ով մնա։ Ես ձեզ մի բան ասեմ, ես չեմ պատկերացրել։ Ավելի են կոտրվում։ Ես ձեզ ասեմ, այդ մեր վախի պատճառով է, որ այսօր մենք Երևանում ենք վախենում։ Այսօր իմ երեխեքը, որ գնում են իրենց աշխատանքի, մթորներս մանկապարտեզ դպրոց, ես վախենում եմ, որովհետև մենք հենց նրա համար, որ այդ վախը սերմացրել են մեր մեջ, ես ապագայի համար եմ վախենում, ես չեմ վախենում, որ հենց այս պահին ինչ-որ մի բան կարող, ես պրոստը վախենում եմ, որ վաղը Երևան կարող է լինի։ Հարգելի հեռուստադիտող, եթե դուք էլ կարծում եք, որ հնարավորություն ունեք այս ընտանիքի կողքին կանգնելու, ապա խնդրեմ առանց ապաղելու արձագանքեք, մենք պատրաստ ենք ձեր ու նրանց միջև դառնալ կամուրջ։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք։ Հանդիպենք ցտեսություն։